Ինչ բարոյական իրավունքով է մեր երկրի այս վիճակում պետական փողերով բյուջեի հաշվին մոտ 200 000 դոլարանոց BMW պատավաց ձեռբերում։ Պաշտոնական վերջին վիճակագրությամբ Հայաստանում աղքատների թիվը ավելացել է։ Ինչ է նշանակում աղքատ լինել։ Աղքատ է այն մարդը, որի եկամուտը կամ թոշակը չի բավականացնում սոված չմնալու համար նվազագույն սնունդ գնել։ Հայաստանում այս տարվա աննախադեպ թանկացումներից հետո բնակչության 27%-ը այդ գումարը չունի, աղքատ է, որովհետև եկամուտները չեն աճել։ Իսկ 200 000 դոլարանոց նոր BMW-ն շուտով կսկսի սպասարկել Ալեն Սիմոնյանին, երբ ավարտվի թղթաբանությունը։ Բարոյականության այս կազուսի մասին է Հայաստան խմբակցության պատգամավորը հարցնում Ազգային ժողովի նախագահին։ Հայաստան խմբակցությունն առաջարկել էր 2022-ի բյուջեյով բարձրացնել թոշակները, կառավարությունը մերժել էր, թե փող չկա։ Թոշակի համար փող չկա, բայց Ալեն Սիմոնյանի նոր պատավատի համար փաստորեն կա։ Դե ինչ, եկեք շնորհավորենք հպարտ քաղաքացիներին պատավատապետության դեմ պայքարում հերթական հաղթանակը տանելու կապակցությամբ։ Շնորհավորանք ընդունելու փոխարեն մեղադրանքներ են ներկայացվում ընդդիմադիր պատգամավորին։ Տիկին Մանուկյանը դատարանում ստիպված կլինի իր ասացները ապացուցի։ Ալեն Սիմոնյանը աշխատասենյակում ռադիոյով լսել է, ինչ էին խոսում իր մասին նիստերի դահլիճում։ Ասցի, «Գամ ոչ մի բան բաց չթողնեմ, մեր գործընկերներին ողջունեմ»։ Լուսաբանեմ։ Խոստացավ, բայց չլուսաբանեց։ Իշխանության ծախսերի ընդդիմության քննադատությունը բզկտում է համարում Ալեն Սիմոնյանը, իսկ ինքը դրա հավեսը չունի։ Ժողովուրդը հոգնել է այս կենցաղային եւ ոչ քաղաքական ելույթներից։ Ես կարծում եմ հոգնել են այն բանից, որ մենք այստեղ իրար կարելի ասել տարբեր ձևերով բզկտում ենք։ Ազգային ժողովի նախագահի պատավատին նրա թիմակիցն է թեթևակի անդրադառնում, ոչ թե իրենց, այլ ապագայի մասին են մտածում։ Ալեն Սիմոնյանը իրենց տուն չի տանելու, մեքենան գնվել է ըստ արժան անհրաժեշտության, եւ երբ որ դուք կգաք իշխանության, այդ մեքենան կլինի նաեւ ձերը, սա էլ էսպես։ Իսկ քանի դեռ ընդդիմություն է, Արեգն Ազմանուկյանը դատարանում պատասխան կտա Ալեն Սիմոնյանի մերձավորների մասին, ահա այս հայտարարության համար։ Նրա եղբայրը Եվրոասֆալտ ընկերությունում տնօրեն է դարձել 2020-ի հուլիսին, եւ դրանից հետո այդ կազմակերպությունը երջանիկ պատահականությամբ սկսել է ասֆալտի տենդերներ շահել եւ պետ բյուջեի հաշվի հարստանալ։ Հենց նոր, ինձ թվում է, մեղադրանք հնչեց։ Ես կարծում եմ, համապատասխան գերատեսչությունները պիտի զբաղվեն եւ ճշտեն Տիկին Մանուկյանի ասածը, ճշմարտություն է, թե օրինակ զրպարտություն։ Տիկին Մանուկյանը դատարանում ստիպված կլինի իր ասացները ապացուցի, հակառակ պարագայում կվճարի գումար եւ այստեղից կհերքի իր ասացները իմ անձի վերաբերյալ, որտեղ դրանք կատարյալ սուտ են։ Ալեն Սիմոնյանն ըստեյության չպատասխանեց, եղբայրը Եվրոասֆալտում կա, թե չկա։ Այդ ընկերությունն է մոտ 1 ամիս առաջ փորձել հերքել, բայց ոչ թե այն, որ Ազգային ժողովի նախագահի եղբայրը տնօրեն է, այլ այն, որ ընկերությունը հիմնադրմանորից մասնակցել է մի քանի տասնյակ մրցույթների, սակայն բազմաթիվ անգամ չի կարողացել շահեկան գին առաջարկել, դուրս է մնացել մրցույթից, բայց վերջերս բախտը ժպտացել է, երկու մրցույթ է շահել։ Թերեզա Կադայևչյան, Իրինա Գևորգյան, Հայլուշ։